հոկտեմբերի 6-ից սկսյալ բոլոր ապօրինի շինարարությունները գրաված հողատարածքների վրա ապօրինի երբևիցե օրինականացման ենթակա չեն լինել։ Այսինքն այդ օրվանից սկսված։ Այո, խնդրում եմ ամեն ինչ բառը հասկանալ նույն գաղափարը ծրագրով, ինչ որ ես ասում եմ, առանց ելևէջների, առանց տատանումների։ Ասում են, դե ինչի Սան Ֆրանցիսկոն վատա, ինչի Նյու Յորքը վատա, ընդ որում ասում են ինձ։ Ժողովուրդ, փորձել եք մեքենա քշեք այդ քաղաքներում։ Դուք երբեք չկարծեք, որ եթե մտնոլորտը չփոխվեր, ես կհամաձայնվեի վերցնել ես պատասխանատվությունը։ Ես հասկացա մի բան, որ ինձ չեն խանգարում, հասկացա մի բան, որ ինձ օգնում են, հասկացա մի բան, որ կարող եմ անել։